Դատաստաններդ թագաւորին տուր, ով Աստուած, ու արդարութիւնդ թագաւորի որդուն։ Նա արդարութեամբ կը դատի քո ժողովրդին ու աղքատներիդ իրաւունքով։ Լեռները խաղաղութիւն են բերելու ժողովրդին, ու փոքրիկ բլուրները՝ արդարութիւն։ Ժողովրդի աղքատներին իրաւունք է տալու, կարիքաւորի երեխաներին ազատելու է, իսկ բռնակալին ջախջախելու է։ Քեզանից վախենալու են այնքան ժամանակ, քանի դեռ կը մնան արեգակն ու լուսինը, սերնդից սերունդ։ Նա հնձուած խոտի վրա եկող անձրեւի պէս է իջնելու, տեղումների պէս, որոնք երկիրն են թրջում։ Նրա օրերում արդարը ծաղկելու է, մեծ խաղաղութիւն է լինելու, մինչեւ այլեւս լուսին չլինի։ Ծովից ծով է տիրելու նա, ու գետից մինչեւ երկրի ծայրամասերը։ Նրա առջեւ անապատի բնակիչները ծնկի են իջնելու, ու նրա թշնամիները փոշի են լիզելու։ Թարսիսի ու կղզիների թագաւորները ընծայ են մատուցելու։ Շաբայի ու Սաբայի թագաւորները պարգեւ են բերելու։ Այո, բոլոր թագաւորները խոնարհուելու են նրա առաջ, բոլոր ազգերը ծառայելու են նրան, քանի որ կարիքաւորին փրկելու է նրա աղաղակելու պահին։ Նաեւ աղքատին ու նրան, որ օգնական չունի։ Խղճալու է աղքատին ու կարիքաւորին եւ ազատելու է կարիքաւորների անձերը։ Խաբեությունից ու բռնությունից փրկելու է նրանց անձը, եւ նրանց արիւնը պատուական է լինելու իր առջեւ։ Նա կ'ապրի, եւ Շաբայի ոսկին նրան կը տրուի, ու մշտապէս աղօթք կը մատուցուի նրա համար։ Ամէն օր կ'օրհնեն նրան, ցորենի առատութիւն է լինելու երկրում, լեռների գագաթներին։ Նրա պտուղը Լիբանանի պէս ծածանուելու է, եւ քաղաքից եղողները երկրի խոտի պէս ծաղկելու են։ Նրա անունը յաւիտեան մնալու է, որքան ժամանակ որ արեգակը մնայ, նրա անունն էլ կը մնայ։ Ու մարդիկ նրանով կ'օրհնուեն, բոլոր ազգերը օրհնեալ են անուանելու նրան։ Օրհնեալ լինի Տէր Աստուածը, Իսրայէլի Աստուածը։ Միայն ինքն է, որ հրաշքներ է կատարում, եւ յաւիտեան օրհնեալ լինի նրա փառաւոր անունը, եւ ամբողջ երկիրը թող լցուի նրա փառքով։ Ամէն։